Կարո՞ղ է արդյոք Սեդայի կոտրված վստահությունն այժմ դառնալ Հարութի համար ամենամեծ վտանգը, թե՞ Մինասի անսպասելի հայտնվելը նոր գաղտնիք կբացահայտի։ Հաջորդ սերիայում կարծես Սեդայի վիճակն ավելի կվատանա, քանի որ նա արդեն համոզված է, որ Հարութը սիրո միջոցով խաբել է իրեն։ Մյուս կողմից, Հարութի մայրը դեռ շարունակում է հավատալ, որ իր որդին անմեղ է, սակայն Սեդայի խոսքերը կարող են սասանել նրա համոզմունքը։ Մինասի ներկայությունը նույնպես ավելի կբարդացնի իրավիճակը, հատկապես երբ Հարութը իմանա, որ Սեդան օգնության համար դիմել է նրան։ Հնարավոր է, Հարութը փորձի ամեն ինչ բացատրել Սեդային, բայց այս անգամ Սեդան գուցե պատրաստ չլինի նույնիսկ լսել նրան։ Կկարողանա՞ արդյոք Հարութը ապացուցել ճշմարտությունը, թե՞ Սեդան ընդմիշտ կհեռանա նրանից։ Եթե ձեզ դուր է գալիս մեր տեսանյութը, անպայման հավանեք այն և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Միացրեք նաև զանգակի նշանը, որպեսզի յուրաքանչյուր նոր թարմացում անմիջապես հասնի ձեզ։ Այս բոլոր կանխատեսումները հիմնված են մեր անձնական կարծիքի վրա։ Իրական պատմությունը կարող է նաև այլ կերպ զարգանալ։